Հաղթահարել վախը, հուլիսի 1, սովորեք այս գերազանց դասը, կարողացեք ամեն օր մնալ փոթորկի մեջ և աստծուն ապավինել։ Կարևորն այն չէ, թե ինչ վշտեր ու դժվարություններ կբերի օրը, իմ պահանջ այն է, որ դուք սիրով ու խնդությամբ լցվեք ինչ էլ որ պատահի։ Ոչ թե տրտմությամբ լցված համակերպությունը, այլ սերն ու խնդությունն է իմ կամքը ընդունելու իրական նշանը։ Այնպես արեք, որ ձեզ հանդիպող ամեն մեկը ձեզնից բաժանվի քաջալերված ու երջանիկ։ Սիրով ու խնդությամբ վերաբերվեք բոլոր նրանց հետ, ում հանդիպում եք։ Լինեն դրանք փոքրիկ երեխաներ, թե երիտասարդներ, տարեկից, թե արդեն ծերացած, վշտի տակ կգվածներ, թե անհոգ կամ մեղավոր մարդիկ։ Մի վախեցեք։ Հիշեք, թե անապատի մեջ ես ինչպես դիմավորեցի չար դևը ու հաղթեցի նրան, հոգու սրով, որ Աստծո խոսքն է։ Դուք էլ պետք է ունենաք ձեր պարզ ու անմիջական պատասխանը չարի հարուցած ամեն տեսակ վախի դիմաց, արագ ու ճիշտ պատասխանը, հաստատված ինձ վրա ունեցած ձեր վստահությամբ։ Որտեղ հնարավոր է, ասեք այն բարձրաձայն։ Արտասանված բառը իր յուրահատուկ ուժն ունի։ Վախը մի համարեք իբրև արդյունք ձեր տկարության, հիվանդության կամ մտահոգության, այլ ընդունեք այն, իբրև ձեր դեմ հարուցած մի իրական փորձություն, ինչի վրա հարկավոր է հարձակվել ու հաղթել։